Հաղորդման հովանավոր Bosch Autoservis. Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ. Հաղորդման գործընկեր Armand Group ընկերություն. Արաբկիրի Թաղապետարանի հարևանությամբ գտնվող աշխարհահռչակ Bosch ընկերության ներկայացուցիչ Bosch Autoservis. Բոլոր տեսակի, այդ թվում դիզելային ավտոմեքենաների ամբողջական դիագնոստիկա, գեներատորի եւ ստարտերի վերանորոգում, ինժեկտորների դիագնոստիկա եւ մաքրում, կոնդիցիոների ու լուսարձակների կարգավորում։ Անդրկովկասում միակ Nasbaum ֆիրմայի լրիվ ավտոմատացված անբաբասկի զուգամիտման սարքավորում, որը կատարում է գերճշգրիտ գրիծ սկանավորում։ Իսկ ձեր մեքենայի տեխնիկական սպասարկմանը կարող եք հետևել գործող սրճարանից։ Bosch Autoservis, որակ մատչելիգին։ Կոնան բոդիբիլդինգի և ֆիտնեսի մարզասրահ։ Մենք ձեռք ենք բերել մեծ վստահություն, և դրա վարապացույցն այն է, որ այստեղ մարզվելու են գալիս բոլորը, անկախ սեռից և տարիքից։ Պրոֆեսիոնալ սարքավորումներ, սանիտարահիգենիկ պայմաններ, հարմարավետ հանդերձասրահ, և այս ամենի շնորհիվ ձեր մարզումները դառնում են ոչ միայն հաճելի, այլ նաև չափազանց օգտակար։ Դա է վկայում նաև Կոնան մարզասրահի մարզիչների և սաների բացարձակ հաղթանակները Հայաստանի բոդիբիլդինգի և երամարտի առաջնություններում։ Այցելեք Կոնան մարզասրահ և կհամոզվեք ինքներդ։ Կոնան, ձեր առողջության և երկարակեցության գրավականը։ Երվանդ Քոչար 19 կոտորակ 5։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, այս ամենը տեղի է ունեցել մրցաշարից մեկ օր առաջ։ Այս մարզիկի անունն է Բոբի Մերիլ, որը Միացյալ Նահանգներից է և պետք է մենամարտի մեր հայազգի մարզիկ Գյորգի Կարախանյանի հետ։ Հյուրանոցային համալիրում անցնում են մարզիկների կշռումը։ Գյորգի Կարախանյանը Ռուսաստանի Դաշնությունից է տեղափոխվել Միացյալ Նահանգներ, երբ եղել է ընդամենը 6 տարեկան։ Mark, we know what that other business is with that camera. Yeah. 2, 3, 4, 5. Thank you, sir. Եվ այս պահին արդեն իսկ պատրաստվում ենք մտնել մրցահարթակ։ Առաջինը մրցահարթակ է ժամանում Միացյալ Նահանգների մարզիկ Բոբի Մերիլը, որը ներկայացնում է իսպանական մենամարտեր թիմը Բուշիդո մարզաձևից, և տեսնենք ինչ է լինելու այս մենամարտի այսպես ասած վերջը։ Հարգելի հեռուստադիտողներ, մինչ մենամարտի սկսվելը ուզում եմ նշել մեր հաղորդման հովանավորներին, մարտական ակումբ հաղորդման հովանավորն է Bosch Autoservis-ը, որը գտնվում է Արաբկիրի Թաղապետարանի հարևանությամբ։ Հաղորդման հովանավորն է Կոնան բոդիբիլդինգի և ֆիտնեսի մարզասրահը։ Կարող եք ձեր մարզումներն անցկացնել Երվանդ Քոչար 19 կոտորակ 5 հասցեում, Կոնան բոդիբիլդինգի և ֆիտնեսի մարզասրահ։ Իսկ հաղորդման գործընկերն է Armand Group ընկերությունը։ Եթե ցանկանում եք փոխել ձեր պատուհանները և դռները, ապա դիմեք Թումանյան 11, Armand Group ընկերություն։ Լավ կլինի Բոբի Մերիլ, միևնույն է, պարտվելու ես այս մենամարտում, ավելի լավ է հրաժարվես և դուրս գաս։ Հարգելի հայ ժողովուրդ, շատ հարազատ երաժշտություն է, չէ՞, Արա Գևորգյանի Արցախը։ Thank you.
Եվ այսպիսով, հարգելի հայրենակիցներ, այժմ ես գտնում եմ Տաղավարում և ինչպես ասում են թող Գյորգի Կարախանյանի ոտքը բարով աղթանակ բերի այս մրցահարթակում, որին կարելի է ասել բոլորը սպասում ենք. Հաղորդման հովանավոր Bosch Autoservice. Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ. Հաղորդման գործընկեր Armand Group ընկերություն. Արդեն վաղուց հայկական շուկայում իր առանձնահատկությունն ունի Armand Group ընկերությունը։ Շուկո գերմանական, բելգիական եւ այլ երկրներից ներմուծված բարձրորակ պրոֆիլներից Armand Group-ը արդի տեխնոլոգիաներով պատրաստում եւ տեղադրում է պատուհաններ եւ դռներ։ Բազմահարկ շենքերի, առանձնատների, ռեստորանների եւ բնակարանների համար։ Բարձր որակը երաշխավորում է Armand Group-ը։ Նայեք աշխարհին Armand Group-ի պատուհաններից։ Հասցեն Թումանյան 11, հեռախոս 52 02 72. Introducing the fighter to my right. Ռինգի աորտավարը կներկայացնի երկու մարզիկներին. And weighing in at a fit 150 pounds. Representing Team Millennia in Rancho Cucamonga, California with a winning record of 2 wins and 1 draw. Please welcome Georgie Korakanyan. Կարմիր անկյուն է զբաղեցնում Գյորգի Կարախանյանը, 68 կիլոգրամ, 174 սանտիմետր, անցկացրել է 3 մենամարտ, 2 հաղթանակ, 1 ոչ ոքի։ Ի դեպ նշեմ, որ Գյորգի Կարախանյանը, հարգելի հեռուստադիտողներ, մենամարտում է մեր հայազգի մարզիկ Արտյոմ Աբրահամյանի տեղը, որը մենամարտից 10 օր առաջ մարզումների ժամանակ ստացավ վնասվածք, եւ նրա տեղը պարտադիր պետք է մենամարտեր հայ մարզիկ։ Please welcome Bobby Merrill. Կապույտ անկյունը Bobby Merrill-ը։ Միացյալ Նանգներն է ներկայացնում 166 սանտիմետր, 71 կիլոգրամ, 7 հաղթանակ, 2 պարտություն։ Մրցավարը վերջին անգամ հիշեցնում է արգելվող մրցականունների մասին։ Նրանք քաջ գիտակցում են այդ ամենը։ Երկու կողմերն էլ պատրաստ են եւ այսպիսով սկսվեց առաջին ռաունդը։ Միանգամից հարձակում Bobby Merrill-ի կողմից, այստեղ պետք է ավելի պինդ բռնել պարանոցից։ Bobby Merrill-ը գիտե, թե ինչպիսի գծում է կատարում անկյունային գոտում։ Պետք է ձգել, կենտրոնացրա ուժերդ Գյորգի։ Անհարմար դիրքում է գտնվում Գյորգի Կարախանյանը։ Պետք է դուրս գալ անկյունային գոտուց։ Եվ ահա հաջողվեց։ Ձեռքի կոտրում հնարքն է բռնել բարեկամներ։ Ափսոս։ Ֆիզիկական տվյալներով ունի առավելություն Bobby Merrill-ը, բայց դեռ շարունակում է մենամարտը, այնպես որ պետք չէ հույսներս կորցնենք։ Արգելի բարեկամներ, այս մենամարտը կանցնի 3 ռաունդ յուրաքանչյուրը 3 րոպե տևողությամբ։ Պաշտպանվել է պետք այստեղ, սպասվող հարվածներից պետք է հեռու մնալ։
Extremal Fighting World Championships կազմակերպությունն է կազմակերպել այս մրցաշարը։ Համարվում է աշխարհի առաջնություն, եւ քանի որ Հայաստանում Arm Fighting Federation 8 միջազգային ֆեդերացիաների անդամ է, այդ պատճառով էլ Extremal Fighting World Championships կազմակերպության նախագահ Դեյվիդ Բրուկի հրավերով մասնակցում է այս աշխարհի առաջնությանը։ Arm Fighting Federation կազմակերպում է ընդունելություն բոլոր տարիքային խմբերի համար։ Նշեմ, որ փոխվել է հեռախոսահամարը եւ կարող եք զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով։ 16-ից այդքան էլ վտանգավոր բան չեմ սպասում Բոբի Մերինից, գլուխը կախել եւ չգիտես թե ինչ է կատարում։ Մրցավարը պասիվ գործողության համար կանգնեցրեց մենամարտը։ Մնացել է ընդամենը մի քանի վարկյան։ Գյորգի այստեղ պետք է պին բռնել պարանոցից։ Ավարտվեց բարեկամներ առաջին ռաունդը, եւ պետք է հեռավորության վրա մենամարտն անցկացնի Գյորգի Կարախանյանը։ Խորհուրդներ եւ ցուցումներ պետք է տալ այստեղ Գյորգի Կարախանյանին։ Անենց է կոտրատվում, որ հնարավոր է մի տեղը դուրս ընկնի։ Arm fighting is the best fighting in the world. Arm fighting is very good sport. Arm fighting the best in the world, number one. Arm fighting is the best, number one. Arm fighting is the best in the world. Arm fighting is number one. Տվեք, ինչքան կարող եք խորհուրդներ տվեք Բոբի Մերինին։ Եվ նույնն է, չի օգնելու եւ ձեր խորհուրդները, եւ նրա մարզական վիճակը։ Գյորգի պետք չէ միանգամից հարձակվել, հեռավորության վրա պետք է անցկացնել, եւ երկրորդ ռաունդը սկսված է։ Հարված նոկաուտ, հարգելի հայ ժողովուրդ, այսպես է պետք հաղթել օտար երկրներում։ Ես նշեցի, որ չի փրկի քո մարտավականների խորհուրդները եւ քո մարզական վիճակը։ Ապրես, այդպես էր պետք։ Կրկնապատկեն է բարեկամներ, ծնկի հարված, եւ այստեղ վայր է ընկնում Բոբի Մերինը։ Պարկած դրությունում եւս մի քանի հարվածներ նույնպես։ Մրցավարն այստեղ փրկեց Բոբի Մերինին։ Ախր որ գնամ տուն, ինչ են ասելու։ Վաղնել ընկերուս հետ էի հանդիպման։ Ոչինչ, մյուս շաբաթ կհանդիպես։ Սրտիդ մոտիկ մի ընդունի Բոբի եւ իմացի, թե ում հետ ես մենամարտում։
cornering. You got me. Good shot, brother. Excuse me, brother. Just excited. See the refs, Georgie. Hi. My name Borat. So let's hear your name one more time. Գյորգի Կարախանյանը երկրորդ ռաունդում նոկաուտի հասցրեց Բոբի Մերիլին։ Լսենք ռինգի հաղորդավարին։ Now that was exciting. Our referee, Jason Herzog has called the match at 9 seconds of round 2. Ռինգի մրցավարը երկրորդ ռաունդի 9-րդ վարկյանին կանգնեցրեց մենամարտը Georgie Karakhanian. Եվ նոկաուտով հաղթող է ճանաչվում Գյորգի Կարախանյանը։ Արգելի բարեկամներ, այս ամսվա ընթացքում ձեր ուշադրության ենք ներկայացնելու միայն ու միայն հայ մարզիկների մենամարտեր Միացյալ Նահանգներից։ Ես խոսում եմ մենամարտի հաղթողի հետ, նա թռիչքով ծնկի հարված հասցրեց եւ հաղթեց։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Առաջին ռաունդից հետո մարզիչներս ասացին՝ մի շտապի, ճիշտ կողնորոշվի, ես զգացի նրա կատարվելի գործողությունը եւ ճիշտ ժամանակին հարվածեցի։ It was a great strategy. It definitely worked. Հիանալի մարտավարություն էր, դու հաղթեցիր երկրորդ ռաունդի 9-րդ վարկյանին եւ ունես ինչ որ բան ավելացնելու։ Շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչներին, ընկերներիս։ It's going to be huge. We're going to come back. I want to thank Kami, Betis and Arturo. Thank you. Այստեղ ներկա գտնվող հայերին Իմ ընկերուհուս։ Շնորհավորում եմ, լավ մենամարտ էր, հույսով եմ հետագայում կտեսնենք։ Այսպեսեն հաղթում Միացյալ Նահանգներում մեր բոլոր հայերը։ Ցանկանում ենք Ջորջին էլ ավելի հաջողություն։ Հաղորդման հովանավոր Bosch Autoservice։ Հաղորդման հովանավոր Conan Մարզասրահ։ Հաղորդման գործընկեր Armand Group ընկերություն։ Արաբկիրի թաղապետարանի հարևանությամբ գտնվող աշխարհահռչակ Bosch ընկերության ներկայացուցիչ Bosch Autoservice։ Բոլոր տեսակի, այդ թվում դիզելային ավտոմեքենաների ամբողջական դիագնոստիկա, գեներատորի եւ ստարտերի վերանորոգում, ինժեկտորների դիագնոստիկա եւ մաքրում, կոնդիցիոների ու լուսարձակների կարգավորում։ Անդրկովկասում միակ Nasbaum ֆիրմայի լրիվ ավտոմատացված անբաբասկի զուգամիտման սարքավորում, որը կատարում է ģերճժգրիտ սկանավորում։ Իսկ ձեր մեքենայի տեխնիկական սպասարկմանը կարող եք հետևել գործող սրճարանից։ Bosch Autoservice, Vorak Matchelligin. Conan Bodybuilding-ի եւ Fitness-ի մարզասրահ։ Մենք ձեռք ենք բերել մեծ վստահություն, եւ դրա վառապացույցն այն է, որ այստեղ մարզվելու են գալիս բոլորը, անկախ սեռից եւ տարիքից։ Պրոֆեսիոնալ սարքավորումներ, սանիտարահիգենիկ պայմաններ, հարմարավետ հանդերձասրահ եւ այս ամենի շնորհիվ ձեր մարզումները դառնում են ոչ միայն հաճելի, այլ նաեւ չափազանց օգտակար։ Դա է վկայում նաև Conan մարզասրահի մարզիչների և սաների բացարձակ հաղթանակները Հայաստանի բոդիբիլդինգի և երամարտի առաջնություններում։ Այցելեք Conan մարզասրահ և կհամոզվեք ինքներդ։ Conan, ձեր առողջության և երկարակեցության գրավականը։ Երվանդ Քոչար 19 կոտորակ 5։
Արդեն վաղուց հայկական շուկայում իր առանձնահատկությունն ունի Arman Group ընկերությունը։ Շուկո գերմանական, բելգիական եւ այլ երկրներից ներմուծված բարձրորակ պրոֆիլներից Arman Group-ը արդի տեխնոլոգիաներով պատրաստում եւ տեղադրում է պատուհաններ եւ դռներ։ Բազմահարկ շենքերի, առանձնատների, ռեստորանների եւ բնակարանների համար։ Բարձր որակը երաշխավորում է Arman Group-ը։ Նայեք աշխարհին Arman Group-ի պատուհաններից։ Հասցեն Թումանյան 11, հեռախոս 52 02 72։ Հաղորդման հովանավոր Bosch Autoservice։ Հաղորդման հովանավոր Conan Մարզասրահ։ Հաղորդման գործընկեր Armand Group ընկերություն։ Արդեն վաղուց հայկական շուկայում իր առանձնահատկությունն ունի Armand Group ընկերությունը։ Շուկո գերմանական, բելգիական եւ այլ երկրներից ներմուծված բարձրորակ պրոֆիլներից Armand Group-ը արդի տեխնոլոգիաներով պատրաստում եւ տեղադրում է պատուհաններ եւ դռներ։ Բազմահարկ շենքերի, առանձնատների, ռեստորանների եւ բնակարանների համար։ Բարձր որակը երաշխավորում է Armand Group-ը։ Նայեք աշխարհին Armand Group-ի պատուհաններից։ Հասցեն Թումանյան 11, հեռախոս 52 02 72։ Introducing the fighter to my ring-ի աորտավարը կներկայացնի երկու մարզիկներին։ And weighing in at a fit 150 pounds. Representing Team Millennia in Rancho Cucamonga, California with a winning record of 2 wins and 1 draw. Please welcome Georgie Korakanyan. Կարմիր անկյուն է զբաղեցնում Գյորգի Կարախանյանը, 68 կիլոգրամ, 174 սանտիմետր, անցկացրել է 3 մենամարտ, 2 հաղթանակ, 1 ոչ ոքի։ Ի դեպ նշեմ, որ Գյորգի Կարախանյանը, հարգելի հեռուստադիտողներ, մենամարտում է մեր հայազգի մարզիկ Արտյոմ Աբրահամյանի տեղը, որը մենամարտից 10 օր առաջ մարզումների ժամանակ ստացավ վնասվածք, եւ նրա տեղը պարտադիր պետք է մենամարտեր հայ մարզիկ։ Please welcome Bobby Merrill. Կապույտ անկյունն է Bobby Merrill-ը։ Միացյալ նանգներն է ներկայացնում 166 սանտիմետր, 71 կիլոգրամ, 7 հաղթանակ, 2 պարտություն։ Մրցավարը վերջին անգամ հիշեցնում է արգելվող մրցականոնների մասին։ Նրանք քաջ գիտակցում են այդ ամենը։ Երկու կողմերն էլ պատրաստ են եւ այսպիսով սկսվեց առաջին ռաունդը։ Միանգամից հարձակում Bobby Merrill-ի կողմից, այստեղ պետք է ավելի պինդ բռնել պարանոցից։ Bobby Merrill-ը գիտե, թե ինչպիսի գծում է կատարում անկյունային գոտում։ Պետք է ձգել, կենտրոնացրա ուժերը Գյորգի։ Անհարմար դիրքում է գտնվում Գյորգի Կարախանյանը։ Պետք է դուրս գալ անկյունային գոտուց։
Եվ ահա հաջողվեց, ձերքի կոտրումը նարքն է բրնել բարեկամներ, ապսոս, վիզիկական տվյալներով ունի առավելություն Բոբի Մերիլը, բայց դեռ շարունակում է մենամարտը, այնպես որ Պետրիդո մարզաձևից, և տեսնենք ինչ է լինելու այս մենամարտի այսպես ասած վերջը. Արգելի հեռուստատիտողներ, մինչ մենամարտի սկսվելը ուզում եմ նշել մեր հաղորդման հովանավորներին, մարտական ակումբ հաղորդման հովանավորն է Բոշ ավտոսերվիսը, որը գտնվում է Արաբկիրի թաղապետարանի հարևանությամբ։ Հաղորդման հովանավորն է Կոնն Բոդիբիլդինգի և Ֆիտնեսի մարզասրահը։ Կարող եք ձեր մարզումներն անցկացնել Երվանդ Քոչար 19.5 հասցեում, Կոնն Բոդիբիլդինգի և Ֆիտնեսի մարզասրահ, իսկ հաղորդման գործընկերն է Armand Group ընկերությունը։ Եթե ցանկանում եք փոխել ձեր պատուհանները և դռները, ապա դիմեք Թումանյան 11, Armand Group ընկերություն։ Կլինի Բոբի Մերիլ, միևնույն է պարտվելու ես այս մենամարտում, ավելի լավ է հրաժարվես և դուրս գս։ Արգելի հայ ժողովուրդ, շատ հարազատ երաշտություն է, չէ՞, Արա Գևորգյանի Արցախը։ Եվ այսպիսով, հարգելի հայրենակիցներ, այժմ ես գտնում եմ տաղավարում և ինչպես ասում են թող Գյորգի Կարախանյանի ոտքը բարով աղթանակ բերի այս մրցահարթակում, որին կարելի է ասել բոլորը սպասում ենք։ We'll be right back.
Հաղորդման հովանավոր Bosch Autoservis. Հաղորդման հովանավոր Conan Մարզասրահ. Հաղորդման գործընկեր Armand Group ընկերություն. Արաբկիրի Թաղապետարանի հարևանությամբ գտնվող աշխարհահռչակ Bosch ընկերության ներկայացուցիչ Bosch Autoservis. Բոլոր տեսակի, այդ թվում դիզելային ավտոմեքենաների ամբողջական դիագնոստիկա, գեներատորի եւ ստարտերի վերանորոգում, ինժեկտորների դիագնոստիկա եւ մաքրում, կոնդիցիոների ու լուսարձակների կարգավորում։ Անդրկովկասում միակ Nasbaum ֆիրմայի լրիվ ավտոմատացված անվաբազկի զուգամիտման սարքավորում, որը կատարում է գերճշգրիտ սկանավորում։ Իսկ ձեր մեքենայի տեխնիկական սպասարկմանը կարող եք հետևել գործող սրճարանից։ Bosch Autoservis, Vorak Matchelligin. Conan Bodybuilding-ի եւ Fitness-ի մարզասրահ։ Մենք ձեռք ենք բերել մեծ վստահություն, եւ դրա վարապացույցն այն է, որ այստեղ մարզվելու են գալիս բոլորը, անկախ սեռից եւ տարիքից։ Պրոֆեսիոնալ սարքավորումներ, սանիտարահիգենիկ պայմաններ, հարմարավետ հանդերձասրահ եւ այս ամենի շնորհիվ ձեր մարզումները դառնում են ոչ միայն հաճելի, այլ նաեւ չափազանց օգտակար։ Դա է վկայում նաև Conan Մարզասրահի մարզիչների և սաների բացարձակ հաղթանակները Հայաստանի բոդիբիլդինգի և երամարտի առաջնություններում։ Այցելեք Conan Մարզասրահ և կհամոզվեք ինքներդ։ Conan, ձեր առողջության և երկարակեցության գրավականը։ Երևան Քոչար 19.5. Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Այս ամենը տեղի է ունեցել մրցաշարից 1 օր առաջ։ Այս մարզիկի անունն է Բոբի Մերիլ, որը Միացյալ Նահանգներից է, եւ պետք է մենամարտի մեր հայազգի մարզիկ Գյորգի Կարախանյանի հետ։ Հյուրանոցային համալիրում անցնում են մարզիկների կշռումը։ Գյորգի Կարախանյանը Ռուսաստանի Դաշնությունից է տեղափոխվել Միացյալ Նահանգներ, երբ եղել է ընդամենը 6 տարեկան։ Mark, we know what that other business is with that camera. Yeah. 2, 3, 4, 5. Thank you, sir. Եվ այս պահին արդեն իսկ պատրաստվում ենք մտնել մրցահարթակ։ Առաջինը մրցահարթակ է ժամանում Միացյալ Նահանգների մարզիկ Բոբի Մերիլը, որը ներկայացնում է իսպանական մենամարտեր թիմը։ Գյորգի պետք չէ միանգամից հարձակվել, հեռավորության վրա պետք է անցկացնել, եւ երկրորդ ռաունդը սկսված է։ Արված նոկաուտ հարգելի հայ ժողովուրդ, այսպես է պետք հաղթել օտար երկրներում։ Ես նշեցի, որ չի փրկի քո մարտավկաների խորհուրդները եւ քո մարզական վիճակը։ Ապրես, այդպես էր պետք։ Կրկնապատկեն է բարեկամներ, ծնկի հարված, եւ այստեղ վայր է ընկնում Բոբի Մերիլը։ Պարկած դրությունում եւս մի քանի հարվածներ նույնպես։ Մրցավարն այստեղ փրկեց Բոբի Մերիլին։ Էհ, ախր որ գնամ տուն, ինչ են ասելու։ Վաղնել ընկերուս հետ էի հանդիպման։ Ոչինչ, ոչինչ, մյուս շաբաթ կհանդիպես։ Սրտիդ մոտիկ մի ընդունի Բոբի եւ իմացի, թե ում հետ ես մենամարտում։ Գյորգի Կարախանյանը երկրորդ ռաունդում նոկաուտի հասցրեց Բոբի Մերիլին։ Լսենք ռինգի հաղորդավարին։
Now that was exciting. Our referee, Jason Herzog, has called the match at 9 seconds of round 2. Ռինգի մրցավարը երկրորդ ռաունդի 9-րդ վայրկյանին կանգնեցրեց մենամարտը. Georgie Karakhanian. Եվ նոկաուտով հաղթող է ճանաչվում Գյորգի Կարախանյանը. Արգելի բարեկամներ, այս ամսվա ընթացքում ձեր ուշադրության ենք ներկայացնելու միայն ու միայն հայ մարզիկների մենամարտեր Միացյալ Նահանգներից. Ես խոսում եմ մենամարտի հաղթողի հետ, նա թռիչքով ծնկի հարված հասցրեց և հաղթեց, ինչպես դա տեղի ունեցավ։ Առաջին ռաունդից հետո մարզիչներս ասացին, մի շտապի, ճիշտ կող չէ, հույսներս կորցնենք։ Արգելի բարեկամներ, այս մենամարտը կանցնի 3 ռաունդ յուրականչուրը 3 րոպե տևողությամբ։ Պաշտպանվել է պետք այստեղ, սպասվող հարվածներից պետք է հեռու մնալ։ Extremal Fighting World Championships կազմակերպությունն է կազմակերպել այս մրցաշարը։ Համարվում է աշխարհի առաջնություն, եւ քանի որ Հայաստանում Arm Fighting Federation 8 միջազգային ֆեդերացիաների անդամ է, այդ պատճառով էլ Extremal Fighting World Championships կազմակերպության նախագահ Դեյվիդ Բրուքի հրավերով մասնակցում է այս աշխարհի առաջնությանը։ Arm Fighting Federation կազմակերպում է ընդունելություն բոլոր տարիքային խմբերի համար։ Նշեմ, որ փոխվել է հեռախոսահամարը և կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով։ Ճիշտն ասած, այդքան էլ վտանգավոր բան չեմ սպասում Բոբի Մերիլից, գլուխը կախել և չգիտես, թե ինչ է կատարում։ Մրցավարը պասիվ գործողության համար կանգնեցրեց մենամարտը։ Մնացել է ընդամենը մի քանի վարկյան։ Գյորգի այստեղ պետք է պին բռնել պարանոցից։ Ավարտվեց բարեկամներ առաջին ռաունդը, և պետք է հեռավորության վրա մենամարտն անցկացնի Գյորգի Կարախանյանը։ Խորհուրդներ և ցուցումներ պետք է տալ այստեղ Գյորգի Կարախանյանին։ Անենց է կոտրատվում, որ հնարավոր է մի տեղը դուրս ընկնի։ Fighting is the best in the world. Arm fighting the best in the world. Arm fighting is the number one fighting sport. Arm fighting is the best in the world. Arm fighting is the best. Arm fighting is the best fighting in the world. Arm fighting is very good sport. Arm fighting the best in the world, number one. Arm fighting is the best, number one. Arm fighting is the best in the world. Arm fighting is number one. Տվեք, տվեք, ինչքան կարող եք խորհուրդներ տվեք Բոբի Մերիլին։ Միևնույն է, չի օգնելու և ձեր խորհուրդները, և նրա մարզական վիճակը։